Ավերիչ երկրաշարժի հետևանքների մասին. Թուրքիայի հարավարևելյան շրջաններում ակտիվորեն շարունակվում են փրկարարական աշխատանքները։ Աղետից 200 ժամ անց մարդկանց ողջ-ողջ դուրս են բերում փլատակների միջից։ Թուրքիայում և Սիրիայում երկրաշարժի հետևանքով զոհվածների թիվը գերազանցել է 41,000-ը։ Թուրքիայի տարածքում զոհվել է ավելի քան 35,000 մարդ, ավելի քան 13,000 քաղաքացի դեռ հիվանդանոցներում է։ Աղետի գոտում շարունակվում են որոնողափրկարարական աշխատանքները։ Ինչ վերաբերում է Սիրիային, ապա զոհվել է մոտ 6,000 մարդ, տեղեկությունը տարածվում է տեղական լրատվամիջոցների և ՄԱԿ-ի զեկույցների հիման վրա։ Երկրաշարժի հետևանքով Սիրիայում տուժել է 9 միլիոն մարդ։